Քաղաքական դաշտում հայտնվելը հաճախ ոչ միայն ընտրություն է, այլ նաև փորձություն։ Փորձություն սկզբունքների, պատասխանատվության եւ երբեմն նաև դիմադրողականության։ Մեր այսօրվա հյուրի քաղաքական ճանապարհը դեռ այդքան էլ երկար չէ, բայց արդեն հասցրել է անցնել բավական հագեցած փուլերով։ Միջազգային հարաբերություններից դեպի քաղաքականություն, արագ ներգրավվածություն եւ գրեթե միանգամից հանրային ու իրավական քննարկումների կենտրոնում հայտնվելու փորձություն։ Ինչպես է ձևավորվում քաղաքական գործիչը, երբ միախառնվում են անձնականը, հանրայինը եւ այս երկուսի պատասխանատվությունը։ Այսօր միասին բացահայտելու ենք Գոհար Ղումաշյանի քաղաքական դիմագիծը։ Տիկին Ղումաշյան, բարի գալուստ քաղաքական դիմագիծ հաղորդաշար, միանգամից առաջարկում եմ գնանք ամենասկիզբ այն ընտանիք, որտեղ ծնվել ու մեծացել եք։ Դուք ծնվել ու մեծացել եք մի ընտանիքում, որտեղ մայրը բժշկական ոլորտից է, իսկ հայրը գործարար։ Հետաքրքիր այդ երկու տարբեր աշխարհներն ինչպիսի ազդեցություն են թողել ձեզ վրա։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Եթե խոսենք մանկությունից, միայն լավ ու ջերմ հուշեր է ինձ մոտ մանկության հետ կապված, այո, մայրս բժշկական ոլորտից է, մեծ հոգատարությամբ է եղել իմ եւ եղբորս հանդեպ, հայրս ավելի խստապահանջ, բոլորը գիտեին, որ հայրիկի մեկ հայացքից մենք այսպես զգոնանում ենք եւ որպես երեխաներ միշտ ուզեցել ենք իդեալական կերպով մեզ պահենք, որպեսզի հայրը շատ գոհ լինի մեզանից։ Այդ համատեղելիությունը շատ հեշտ էր, մենք գիտեինք, որ յուրաքանչյուր դրվագ մեր մանկությունից, յուրաքանչյուր որոշում դրվում էր, այսպես ասած, քննարկման տանը եւ սկսված դպրոցական կյանքից եւ հետագայում իհարկե ուսանողական թե որոշման հետ կապված, որ համալսարան ընդունվենք, որ մասնագիտություն ընտրենք, ընտանեկան քննարկման էր դրվում եւ մեր կարծիքը որպես երեխաների հաշվի էր առնվում եւ այդպես։ Տեսեք, հաճախ նման ընտանիքներում երեխաները կանգնում են, օրինակ ձեր դեպքում ըստ էության պետք է լիներ կամ բժշկությունը կամ բիզնես ոլորտը, բայց դուք ընտրեցիք միջազգային հարաբերությունները։ Ինչ է այդպես շեղեց այդ ճանապարհից, եթե առավել եւս որ ազդեցություն ամեն դեպքում միշտ բժշկի ընտանիքում եւ գործարարի ընտանիքում զրույցներն ունենում են երեխաների ձևավորման վրա։ Միշտ մայրս երազում էր, որ ես բժիշկ դառնամ եւ դեռ մանկուց, երբ ինձ հարցնում էին ինչ ես ուզում դառնալ, այդպես սովորացրել էր, որ ես ասեմ բժշկուհի եւ ես ասում էի փոքր ժամանակ, իսկ հայրս իմ մեջ միշտ տեսնում էր գործարարի այդ ջիղը, նամանավանդ, որ բնավորությամբ նաեւ պապիկիս եմ շատ նման, ով եւս գործարար է եղել, բայց ես ընտրեցի այո միջազգային հարաբերությունները, ինքս իմ մեջ միշտ տեսնել եմ այդ դիվանագետի հմտությունները, որ յուրաքանչյուր պարագայում ճիշտ բանակցելու շնորհիվ կարողացել եմ իմ ուզած նպատակներին հասնեմ եւ այդպես էլ եղավ եւ իմ որոշումը ընդունվեց, ես ընդունվեցի միջազգային հարաբերություններ ֆակուլտետը նաեւ այն պատճառով, որ այդ ֆակուլտետում հնարավորություն կար օտար լեզուների ավելի լայն այսպես զարգացումը, իսկ ես իմ ուսանող տարիներին ուսումնասիրել եմ բացի անգլերենից, նաև ֆրանսերեն եւ թուրքերեն։ Դուք նաև մի անգամ էլ շեշտել եք, որ այն մանկությունից դուք նկատել եք, որ ձեզ մոտ զարգացած է ձեր խոսքերով այդ բանակցելու ունակությունը։ Հետաքրքիր է կհիշեք որևէ իրավիճակ, երբ առաջին անգամ մարդկանց համոզելու այդ ունակությունը օգնել է ձեզ կամ գուցե խանգարել։ Չի խանգարել երբեք, միայն օգնել է, դեռ ուսանողական տարիներից, երբ որ ես ուսանողական խորհրդի նախագահ էի, շատ էին լինում դրվագներ, որ պիտի ուսանողների շահերը պաշտպանեի, այսպես ռեկտորատի նիստերի ժամանակ կամ որևէ գիտական խորհրդի նիստի ժամանակ եւ ինձ մոտ միշտ ստացվել է, դա նրանից է, որ երբ որ դաշտին լավ ես տիրապետում, կարողանում ես մրցակցային առավելությունները գնահատել տարբեր կողմերի
եւ այնպես անել, որպեսզի իրենք ինքնուրույն գային այն որոշմանը, որը դու ի սկզբանե պլանավորել էիր։ Բայց ավարտելուց հետո ճանապարհը ձեզ կարծես թե դիվանագիտությամբ չտարավ։ Ոչ։ Այդ դեպքում ինչն էր պատճառը, չկար ամեն դեպքում սեր դիվանագիտության նկատմամբ, թե ամեն դեպքում այլ երազանքներ ու նպատակներ կային։ Կար նաև մեծ սեր կրթության ոլորտի նկատմամբ եւ դեռ ուսանողական տարիներից վերջին կուրսից ես սկսել եմ դասավանդել նաև իմ հարազատ բուհում, հայ-ռուսական համալսարանում եւ ես հասկացա, որ այդ այսպես դասախոսական կյանքը շատ ինձ դուր է գալիս, երիտասարդների հետ միշտ շփումը, ուսանողների կարծիքը լսելը, հաշվի առնելը, այսպես ասած դու նույն ուղու վրա ես լինում աճող սերնդի հետ։ Ես սկսեցի դասավանդել, այնուհետև պաշտպանեցի թեզը իմ թեկնածուական եւ հասկացա, որ կրթական ոլորտը իրապես իմն է։ Նաեւ աշխատել եմ 10 տարուց ավելի բուհում որպես ադմինիստրատիվ տնօրեն եւ այդ ոլորտը ինձ դուր էր գալիս։ Դիվանագիտությունը այո ինձ միշտ գրավել է եւ նույնիսկ կար ժամանակ, որ որոշել էի դիվանագիտական ակադեմիա ընդունվեի, որպեսզի հետագայում, ինչպես բոլորը երազում էին, դեսպան դառնամ, բայց դրան հերթը չհասավ։ 2020 թվականից ես ստանձնեցի Հայ գործարարների ասոցիացիայի տնօրենի պաշտոնը։ Այսինքն ամեն դեպքում նորից վերադարձաք արմատներին եւ սկսեցիք ձեր հայրիկի գործի շարունակությունը, թե ավելի կազմակերպչական էր դա։ Դա ավելի, այսպես ասած, կազմակերպչական, այո, մենեջերի կարգավիճակում ես համակարգում էի եւ համակարգում եմ մինչ օրս հայ գործարարների համագործակցությունը, համատեղ պրոյեկտների ստեղծումը եւ ամենակարևորը մեր ասոցիացիան ծառայում է մի մեծ նպատակի Հայաստանի տնտեսության զարգացումը եւ ներդրումային հնարավորությունների ավելացումը մեր երկրի համար։ Այ դիվանագիտությունն ու քաղաքականությունը որքանով որ մոտ են, միևնույն ժամանակ բավականին տարբեր են։ Եվ ինձ հետաքրքիր է ձեզ համար որն է ավելի հոգեհարազատ, այլ փակ սենյակներում բանակցելը, թե բաց քաղաքական պայքարը։ Իրականում, երբ որ տիրապետում ես դիվանագիտական նուրբ հմտություններին, ավելի այսպես համաչափ է դառնում փակ սենյակի քննարկումը բաց քաղաքական պայքարի հետ։ Կարծում եմ երկուսն էլ ինձ հոգեհարազատ է, բայց որպեսզի դուրս գաս բաց քաղաքական պայքարի, պետք է զինված լինես հստակ ինֆորմացիայով, պետք է ունենաս գիտելիքների մեծ պաշար եւ ինչը շատ կարեւոր եմ համարում նաեւ ռետորական այդ արվեստը, որը քեզ թույլ կտա ճիշտ ներկայանաս ժողովրդի առջև։ Ձեր քաղաքական ճանապարհը ընդամենը ամիսների պատմություն ունի։ Այ ուր եք մինչ այդ դուք արդեն մի քանի խոսքով ասացիք։ Այդ դեպքում ինչը բերեց քաղաքականություն, ինչն էր գրավում, երբևէ եղել են մտքեր քաղաքականությամբ զբաղվելու։ Մտքեր չեն եղել, բայց դեռ ուսանողական տարիներից սկսած ես համակարգել եմ մի շարք եւ ստեղծել եմ մի շարք կրթական ծրագրեր ուսանողների համար, այնուհետև հայրենասիրական ծրագրեր, շատ կարևոր եմ համարել բարձրացնել մի խնդիր, այդ խնդրին տալ վերլուծական այսպես գործընթաց եւ դրանից հետո լուծել այդ խնդիրը պարտադիր։ Եվ ինձ համար միշտ կարևոր է եղել մասշտաբային մոտեցումները յուրաքանչյուր խնդրին, դեռ ուսանող տարիներից, ինչպես շեշտեցի, ես հասկացել եմ, որ ուսանողները բացի նրանից, որ կլասիկ բուհական կրթություն են ստանում, ունեն կարիքը հմտությունների զարգացման։ Ես հիմնել եմ առաջնորդների աջակցման հիմնադրամ, որի շնորհիվ եւ որի աջակցությամբ բազմաթիվ իսկապես այս պահին դաշտում ակտիվ գործիչներ են կերտվել, լիդերներ,
որից հետո նաև մեծ ուշադրությամբ զբաղվել եմ հայրենասիրական գործընթացներով եւ աշխատել եմ այդ ուղղությամբ, որպեսզի մեր երիտասարդները իրենց բնականon կյանքի մեջ այդ հայրենասիրական դաստիարակությունը ունենան եւ որոշ ինֆորմացիայի տիրապետեն, մասնավորապես հայրենական մեծ պատերազմի վետերանների գործունեության հետ կապված, ճանաչեն մեր պատմությունը։ Իսկ հասարակական ու կրթական, այսպես ոլորտների միավորմամբ եք զբաղվել։ Այո, ես հասկացել եմ, որ հենց այդ երկու process-ների համատեղելիությունը ավելի շատ համարել եմ իմ առաքելությունը։ Հիմա քաղաքականությունը կօգնի դրան, որ արդեն քաղաքական հարթակներում եք հայտնվել։ Միանշանակ ոչ թե կօգնի, այլ արդեն օգնում է, քանի որ ունես անցած ճանապարհ եւ ավելի շատ ես հասկանում, թե որ դաշտում ինչպես կարող ես ճիշտ դիրքավորվել։ Այս պայծրությամբ այո, դուք ճիշտ եք, քաղաքականության մեջ ես նոր եմ եւ դժվարին ժամանակահատված է ընկել նաեւ մեր ուժի ուսերին, երբ որ մեր քաղաքական ուժի առաջնորդը անազատության մեջ է եւ մենք իրապես չենք կարողանում հավասարազոր պայմաններով մասնակցենք այս քաղաքական արշավին։ Այ ուժեղ Հայաստան կուսակցության անդամ եք, դուք ինչպես ստացվեց կուսակցության հետ համագործակցությունը։ Նրանք համոզեցին ձեզ, որ պետք է արդեն կարիքը կան նաև կուսակցական աշխատանքների մասնակցելու, թե դուք հայտ ներկայացրի կամ նախապես ճանաչում եք կուսակցության առաջնորդներին։ Համոզելու կարիք չկար, արդեն 6 տարուց ավելի ես աշխատում եմ Սամվել Կարապետյանի հետ եւ իր բարձր հեղինակությունը, իր գործին նվիրվածությունը եւ հայրենիքի հանդեպ սերը ինձ երբեք առիթ չի տվել կասկածել իր կողքին լինելու կամ չլինելու փաստի հետ կապված։ Ես համարել եմ, որ յուրաքանչյուր գործընթացում, որտեղ կա ինքը որպես առաջնորդ, այնտեղ էլ կամ ես որպես իր թիմակից։ Եվ այսպես էլ ստացվեց, Հայ գործարարների ասոցիացիան, որը հիմնադրվել է իր կողմից եւ Սամվել Կարապետյանը այդ ասոցիացիայի նախագահն է, իսկ ես գործադիր տնօրենը, ասոցիացիան երբևէ շահույթ չհետապնդող կազմակերպություն է եւ մենք զբաղվել ենք միայն հայ գործարարների աջակցելով եւ իրենց, այսպես ասած, արտադրանքը արժանապատիվ ներկայացնելով, բայց հայտնի դեպքերից հետո անցյալ տարվա հունիսի 17-ին Սամվել Կարապետյանը ապօրինի ձերբակալվեց եւ իր կողմից կայացվեց շատ կարեւոր որոշում, որ ինքը մտնում է քաղաքական դաշտ։ Ի սկզբանե ստեղծվեց մեր ձևով շարժումը ժողովրդական, որի համակարգողներից մեկն եմ ես անձամբ եմ այդ, այսպես ասած, ցանկությունը հայտնել, որովհետև համարել եմ, որ յուրաքանչյուր իր թիմակից, որ ոլորտում է իր մոտ ավելի լավ ստացվում եւ որ ոլորտում է հմուտ իրեն զգում, պարտավոր է այս շարժման մի մաս դառնալ եւ ծառայել մեր հայրենիքին։ Որից հետո արդեն ստեղծվեց ուժեղ Հայաստան կուսակցությունը, որի անդամն եմ ես համարվում։ Տեսեք, մոտեցումներն ու կարծիքները, գնահատականները այլ են լինում, երբ մարդ զբաղվում է հասարակական կամ կրթական գործունեությամբ, բայց այլ են լինում, երբ զբաղվում է արդեն քաղաքական գործունեությամբ։ Դուք ունեք արդեն 3 երեխա, հետաքրքիր է, երբ որոշում կայացվեց քաղաքականությամբ զբաղվել։ Հատկապես ինչպիսի արձագանք եղավ ձեր ամուսնու կողմից։ Իմ ամուսինը այն եզակի հայ տղամարդկանցից է, ով երբեք չի խանգարել իմ կարիերային եւ ասեմ հակառակը, ամեն ինչով միշտ աջակցել եւ օգնել է։ Եվ մենք որոշում կայացրեցինք միասին, որ այո, այդ քայլը դեպի քաղաքականություն ես անելու եմ, միասին այդ քայլը արեցինք եւ մինչ օրս յուրաքանչյուր իմ պրոյեկտներում եւ յուրաքանչյուր իմ որոշումներում քաղաքական դաշտում ինքը միշտ իմ կողքին է։ Այսինքն հիմա չի փոշմանել, որ տվել է իր համաձայնությունը, որ իր կինը զբաղվի քաղաքականությամբ։ Ոչ, չի փոշմանել, ասեմ ավելին։ Հատկապես նախընտրական այս շրջանում։ Վերջին դեպքերից հետո, երբ ես անազատության մեջ էի, իհարկե հաշված ժամեր, բայց համենայն դեպս
ինքը շատ հաստատակամ, շատ համոզված, այսպես ասած, իմ թիմակիցների հետ համատեղ իմ կողքին էր եւ համոզված էր, որ իր կինը շատ ուժեղ է եւ այս փորձությունը եւս մենք պատվով կհաղթահարենք։ Տիկին Ղոմաշյան, ինչպես ասացի, դուք 3 երեխաների մայր եք, ավելին ձեր երրորդ երեխան ընդամենը ամիսներ առաջ է ծնվել, 2 ամսական է։ Այստեղ հարց է առաջանում, թե հնարավոր է միաժամանակ լինել եւ նորածնի մայր եւ քաղաքական ակտիվ գործունեությամբ զբաղվել։ Այն էլ նախընտրական այս շրջանում։ Իրականում շատ դժվար է, որովհետև նորածին երեխան սովորաբար շատ մեծ խնամք է պահանջում, այս հարցում ինձ օգնության են եկել իմ ողջ մեծ ընտանիքի անդամները, քանի որ ընդհանրապես կին, ով համատեղում է կարիերան, աշխատանքը եւ ընտանիքը, ունի կարիք աջակցության, այստեղ իմ ծնողները միշտ ամուր կանգնած են իմ թիկունքին եւ մեր երեխաների հոգսը ամբողջությամբ իրենց վրա է, իրենք են զբաղվում խնամքով, առօրյայով, սկսած երեխաներին դպրոց եւ մանկապարտեզ տանելը, ամբողջությամբ իրենց ուսերին է, ես մեծ գնահատանքի խոսքեր եմ միշտ ասում իրենց, որովհետև ամեն ծնող չէ, որ այսքան հաստատակամ կանգնում է իրենց երեխաների կողքը, ամուսինս եւս ամեն ինչով աջակցում է, բայց զբաղվածությունից ելնելով, ինչպես նաեւ ես, չի կարողանում այդքան ուշադրություն, այսպես ասած, դարձնի երեխաների առօրյային, իսկ նորածնի հետ կապված առավել եւս դժվար է, բայց հնարավոր է համատեղել։ Այսինքն հասցնում եք այդ մայրական ջերմությունը տալ։ Մայրական ջերմությունը ոչ այդքան լիարժեք, բայց փորձում եմ հասցնել։ Օրվա ընթացքում մի քանի անգամ անպայման գնում եմ տուն, նախ որպեսզի երեխային կերակրեմ, այնուհետև նաև մի քիչ շփվեմ իր հետ, այսպես համընկավ իմ այսպես կյանքի դրվագը, իմ հղիությունը, երեխայի ծնունդը, այո, այս նախընտրական պայքարի հետ, բայց կարծում եմ սա եւս մեկ ազդակ էր, որ իմ պատասխանատվությունը այս գործընթացների հանդեպ ավելի շատացավ, եռապատկվեց, քանի որ յուրաքանչյուր կին քաղաքական գործիչ վերաբերվում է քաղաքականությանը լրիվ այլ կերպով, ինչպես հոգատար մայրը վերաբերվում է իր երեխաներին, այնպես էլ կինը վերաբերվում է իր հայրենիքին։ Այստեղ կարծում եմ հենց դա է տարբերությունը կին քաղաքական գործչի եւ տղամարդ քաղաքական գործչի։ Միակ տարբերությունը կարծում եմ։ Այս պարագայում ես հասկանում եմ, որ իմ երեխաները մեծ սպասելիք ունեն առաջին հերթին ինձանից, թե ինչ դերակատարություն կունենամ ես մեր երկրի ապագայի կերտման մեջ եւ ինչպես կազդի իմ որոշումները, իմ քայլերը հետագայի հետ կապված, այսպես։ Իսկ ինչ է կարծում հիմա որն է հատկապես կին քաղաքական գործչի համար ամենամեծ մարտահրավերը քաղաքական կամ առհասարակ որևէ ոլորտում քաղաքական դաշտում այս դեպքում։ Երևի ընկալման խնդիրը կընդգծեմ, որ կին քաղաքական գործչին դեռ մեր երկրի շրջանակներում այդ ընկալումը դեռ չկա լիապես, ավելի այսպես ընդունված է, որ տղամարդն է քաղաքական գործչի կերպարում, բայց մենք բավականին մեծ քայլերով գնում ենք առաջ եւ տեսնում ենք, որ կին քաղաքական գործիչները իրենց համառությամբ, իրենց կրթությամբ, իրենց բարձր հեղինակությամբ կարողանում են այդ պատնեշը հաղթահարեն։ Այս դեպքում հետաքրքիր է դուք որպես արդեն կին քաղաքական գործիչ, ինչ կցանկանայիք քաղաքական մշակույթում փոխել կանանց համար։ Շատ բան կցանկանայի եւ ոչ միայն կանանց, քանի որ ես մասնագիտությամբ դիվանագիտական արարողակարգի եւ էտիկետի մասնագետ եմ, ինձ համար շատ կարեւոր է ցենզուրան քաղաքական դաշտում։ Մենք տեսնում ենք, թե ազգային ժողովում
վերջին տարիների շրջանակներում ինչ ոչ ցենզուրայից դուրս բառեր են օգտագործվում, ոչ, այսպես ասած, դրական մթնոլորտ է տիրում, ինձ համար սա անընդունելի է։ Նախ եւ առաջ դա ծաղրի առարկա է դարձնում մեր երկիրը միջազգային ասպարեզում եւ ընդհանրապես հայ ազգին սազական չէ նման ձևակերպումներ օգտագործել խոսույթում իրար հանդեպ, նամանավանդ քաղաքական դաշտում, ինչը ես կփոխեի միանշանակ դա հստակ ձևակերպումներն են եւ ավելի շատ ռամկաների մեջ կդնեի մեր քաղաքական դաշտը խոսույթների վերաբերյալ։ Տիկին Ղոմաշյան, վերջին շրջանում ձեր անունը հայտնվեց մեղադրանքների կենտրոնում։ Իրավապահ մարմինները նշում են, որ ընտրություններին ընդառաջ բարերարությամբ զբաղվելը օրենքով արգելված է։ Դուք չգիտեիք այդ սահմանափակումների մասին, թե տեղյակ եք։ Իհարկե գիտեինք, փետրվարի 7-ից սկսած մենք բնականաբար ծանոթ ենք նախագահի հրամանագրին, որտեղ, ինչպես դուք նշեցիք, բարեգործությունը ընտրակաշառք է ընկալվում։ Հենց այդ պատճառով էլ բոլոր այն նախագծերը, որոնք մենք մեկնարկել էինք դեռ անցյալ տարի, մենք դադարեցրել ենք եւ ես նույնիսկ մի քանի անգամ հրապարակային խոսել եմ այդ մասին, որ իմանալով այդ հրամանագրի մասին, մենք այս պահին դադար ենք տալիս ծրագրերին, բայց կշարունակենք այդ ծրագրերը ընտրություններից հետո։ Այդ դեպքը, որը կապված է վերջին, այո, հեռախոսազրույցների հետ, իմ պարագայում ընդհանրապես ընտրական գործունեության հետ կապ չունեցող երկու հեռախոսազանգ է եղել, չեմ ուզում հիմա շատ ներկայացնեմ մանրամասները, որովհետև վերջին շաբաթվա ընթացքում անընդհատ տարբեր լրատվական ալիքներով դրա մասին եմ խոսում, բայց դատարանում եւս այդ մասին ասել եմ, տեղեկացրել եմ եւ իմ խոսքի մեջ մի քանի անգամ շեշտել եմ, որ այդ հեռախոսազանգը, որը անընդհատ մատնանշվում է, տեղի է ունեցել հայրենական մեծ պատերազմի 103-ամյա վետերանի հետ, որը կապ չունի ընտրական գործընթացների հետ։ Բայց այստեղ կապ ունի, թե ում հետ է այդ զրույցը եղել, այստեղ կարևորը բովանդակությունը չէ։ Բայց բովանդակության մեջ չի եղել ընտրակաշառքին միտված որևէ Որ մեկին զրույց։ գումար կամ հեռուստացույց Եղել է տալը դա խոսակցություն, որ դեռ անցյալ տարվանից, երբ լրացել է տիկին Ռոզալիայի 103-ամյակը հունիսի 17-ին, իդեպ նշեմ, որ շատ ուրախ եմ, որ այս զրույցից հետո մեր քաղաքական գործիչները ուսումնասիրեցին ընդհանուր առմամբ օրացույցը եւ հասկացան, թե հայրենական մեծ պատերազմի վետերանները որ օրն են ծնվել եւ հույսով եմ, որ ուշադրության կենտրոնում կպահեն այսուհետ այդ վետերաններին։ Տիկին Ռոզալիայի ծնունդին ես չկարողացա ներկա լինեմ, այնինչ նշեմ, որ վերջին 10 տարիների ընթացքում այդ հունիսի 17-ը իմ օրացույցում միշտ կարմիրով նշված է եղել եւ ես բաց չեմ թողել գեթ 1 իր ծնունդ։ Բայց այդ օրը ապօրինի ձերբակալվեց Սամվել Կարապետյանը եւ ես գտնվում էի իր տան բակում։ Չկարողացա այցելել տիկին Ռոզալիային, բայց իր նվերը վաղուց գնված եւ դրված էր իմ տանը։ Այդ նվերը հեռուստացույց է, ինչպես բոլորը արդեն գիտեն հանրային դաշտում հիմա։ Այնուհետև տիկին Ռոզալիան վիրահատվեց, 2 ծանր վիրահատություն տարավ ոտքերի, քանի որ ընկել էր իր տան մեջ, որից հետո երկար ժամանակ ինքը գտնվում էր հիվանդանոցում, եւ ես չեմ կարողացել հնարավորություն ունենամ այցելեմ իրեն, որից հետո ես ծննդաբերել եմ եւ երեխա եմ ունեցել եւ մենք նորից չենք հանդիպել տիկին Ռոզալիայի հետ։ Ես ուզում եմ սա վերջին անգամ այդ մասին խոսեմ, որովհետեւ նույնիսկ ամոթ է անընդհատ շահարկել այդ կնոջ կերպարը, խոսել իր ծնունդի մասին, չէ որ այդ կինը եւս իր տանը հեռուստացույցի առջև նայում է այս հարցազրույցները եւ վիրավորված է զգում իրեն, որ անընդհատ մենք խոսում ենք այդ դեպքի մասին։ Եվ իմ ծննդաբերելուց հետո, որը 2 ամիս առաջ էր, մենք կանանց 1 ամսյակն էինք տոնում եւ ես զանգահարեցի տիկին Ռոզալիային եւ ասեցի, որ իրեն կայցելեմ։
Եվ այցելելուց բնականաբար պիտի իմ խոստացված նվերը տանեի ինձ հետ, որովհետև ես չէի կարող դատարկաձեռն գնալ հյուր հայրենական մեծ պատերազմի վետերանի մոտ, քանի որ նաև երբեք դատարկաձեռն չեմ մտել իր տուն, բայց խորհրդակցեցի իմ իրավաբանների հետ, որովհետև ես սահմանափակումներից շատ լավ տեղյակ եմ եւ մեր յուրաքանչյուր քայլ, յուրաքանչյուր խոսք խոշորացույցի տակ է, ես խորհրդակցեցի իմ իրավաբանների հետ, ասացի, որ ես նաև հեռախոսազանգի ընթացքում ասել եմ, որ հիշում եմ եւ պիտի դա նվիրեմ եւ ինձ առաջարկել է միգուցե պետք չի հեռուստացույց ավելի լավ է գումար նվիրենք, որովհետեւ ինքը հիմա վատառողջ է եւ դեղերի կարիք ունի, ես ասել եմ այո, կնվիրեմ գումար, բայց խորհրդակցելով իմ իրավաբանների հետ, իրավաբանները ինձ ասցին, որ ոչ, չես կարող եւ խորհուրդ չտվեցին ընդհանրապես այդ մասին խոսել եւ այդ խոսակցությունից մի քանի օր հետո ես այցելեցի տիկին Ռոզալիային, տանելով իր տուն միայն քաղցրավենիք, իմանալով այդ սահմանափակումների մասին։ Նույնիսկ ծաղիկ չեմ կարողացել գնել իրեն, որովհետև ինձ տեղեկացրեցին, որ 3000 դրամի շրջանակներում կարող է լինել իմ կողմից իրեն նվիրած որևէ բան, եւ դա միայն քաղցրավենիք էր։ Տիկին Ղոմաշյան, առհասարակ անկախ նաև այս դեպքից մարդու կարգավիճակը ազատում է տվյալ անձին օրենքի պատասխանատվությունից, որտեղ այս դեպքի ընթացքում եւս բավականին նաև ձեր այսպես կուսակից ընկերները, ձեր համախոհները անընդհատ շեշտում էին, որ Տիկին Ղոմաշյանը մայր է, նա 2 ամսական երեխա ունի, բայց նաև կային հակառակ կարծիք պնդողներ, որ մարդու կարգավիճակը օրենքի պատասխանատվությունից չի ազատում։ Որն է ձեր կարծիքը այս դեպքում։ Իմ կարծիքը, որ այո, օրենքի առջև բոլորը հավասար են եւ մարդու կարգավիճակը չի ազատում իրենց օրենքի հանդեպ պատասխանատվությունից։ Այս պարագայում մենք չենք խոսում այն մասին, որ պիտի որևէ, այսպես ասած, որոշ բաներ շրջանցենք օրենքի մեջ իմ կարգավիճակից ելնելով, բայց իմ խոսակցությունը, հեռախոսային զրույցը ընդհանրապես չունի առնչություն ընտրական գործընթացների հետ եւ դատարանը եւս այդ մասին տեղյակ է եւ ես կարող եմ եւս մեկ անգամ փաստել, որ եթե դատարանը չհամաձայնվեր իմ կողմից փաստերի հետ, ես երևի թե այստեղ նստած չէի լինի հիմա։ Վարչական հսկողություն է սահմանված։ Վարչական հսկողություն, այո, երկրից չբացակայելու այսպես սահմանափակումով, այո։ Տիկին Ղոմաշյան, դուք սկսել եք զբաղվել քաղաքականությամբ, բայց ուժեղ Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակում չկաք։ Որն է պատճառը։ Նախ պատճառը այն է, որ ես երբեք ինձ падգամավորի աթոռին չեմ տեսել եւ չեմ երազել այդ մասին։ Դա առաջին պատճառը։ Եվ երկրորդը այն մարդիկ, ովքեր ինձ ճանաչում են, գիտեն, որ ինձ համար շատ կարևոր է այսպես ողջ ուժերով մասնակցել գործընթացին, բայց հանուն ընդհանուր արդյունքի։ Եվ մենք համոզված ենք մեր հաղթանակի մեջ, հունիսի 8-ին Ուժեղ Հայաստան կուսակցությունը, Ուժեղ Հայաստան դաշինքը արդեն հաղթելու է ընտրություններում, որից հետո արդեն մեր քաղաքական թիմը արդեն կհնչեցնի այն որոշումը իմ անձի հետ կապված։ Ես բնականաբար որպես գրագետ քաղաքական գործիչ, ինչպես ինձ համարում եմ, ունեմ իմ տեսլականը, ունեմ իմ նպատակները, որոնք կապ չունեն падգամավորական աթոռի հետ։ Դա է պատճառը։ Իսկ կբացեք փակագծեր, թե ինչի հետ կապ ունեն։ Ոչ, չեմ բացի, կարծում եմ քիչ ժամանակ է մնացել, ժամանակը ցույց կտա։ Եվ վերջում Տիկին Ղոմաշյան, եթե մեկ նախադասությամբ դուք բնութագրեք ձեր քաղաքական դիմագիծը, ապա ինչպես այն կհնչի։ Իմ քաղաքական դիմագիծը կբնութագրեմ այսպես. հոգատար մոր եւ սիրող կնոջ կերպար, որը իր ընտանիքը պրոյեկցիայի է ենթարկում եւ ավելի մասշտաբային վերաբերվում է այդ հոգատարությամբ իր երկրի նկատմամբ։ Ես համոզված եմ, որ կին քաղաքական գործիչը, հայրենասեր կին քաղաքական գործիչը կարող է իր երկիրը դարձնել ավելի պայծառ եւ ուժեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։
Այսպիսին էր Գոհար Ղումաշյանի քաղաքական դիմագիծը։